Ադրբեջանցիները կոնկրետ իրենց առջև նպատակ են դրել, որ այդ տարածքում բնակիչները ստիպված լինեն արտագաղթեն, ասենք այդ պարբերաբար կրակոցները, եւ նաեւ այդ խնդիրը, որ կա, որ ասացիք, այդ մարդիկ երկու, եթե չեմ սխալվում, անչափահասներ են, չէ՞։ Պիտի այդ նախ պարզենք, արդյոք մոլորվել են այդ մարդիկ, որ թե առևանգել են։ Շատ ժամանակ ադրբեջանցիները կոնկրետ հատուկ օպերացիան են կազմակերպում եւ Հայաստանի տարածքից են այդ մարդկանց ստանում։ Դա զինվորականներ են, դա քաղաքացիական անձինք են, եւ սենց հապճեպ հայտարարություն ես չեմ հասկանում։ Ոնց կարելի է առանց հանգամանքները պարզելու միանգամից ասեն, որ մոլորվել են, գնացել, իսկ միգուցե չեն մոլորվել, հաշվի առնելով այն պրոբլեմները, որ կա, սահմանային այն խնդիրները, որ կա։ Այդ մեկ, երկրորդն էլ ամեն ինչ անում են ադրբեջանցիները, որ նաև մարդիկ չկարողանան այդտեղ զբաղվել գյուղատնտեսությամբ, այսինքն անհնարինություն են ստեղծում այդտեղ ապրող հայ մարդ։ Եթե անգամ մոլորվել են, ինչ օրինակ մեխանիզմներ կա կամ այդ սահմանապահները, որ սահմանին գտնվող սահմանապահները արդյոք ինչ թերացումներ ունեն, որտեղ ա եղել մեր եւ սահմանապահները եւ եթե օրինակ ՊՆ-ի վերահսկողության տակ կամ մեր ծառայողները որտեղ են եղել։